Հուլիսի 29-ին մենք ականատես եղանք, թե ինչպես են նաև ծեծի ենթարկվում, հա խոչընդոտվում էր նաև լրագրողների աշխատանքը, լրագրողները, օպերատորները ծեծի են ենթարկվում։ Սա ինչի մասին է խոսում եւ ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն։ Մենք տեսանք, որ հանրապետության նախագահը հորդորեց մոռանալ, հա ներողություն խնդրեց, ապա հորդորեց մոռանալ լրագրողներին եղած։ Այն ինչ որ տեղի ունեցավ հուլիսի 29-ին լրատվամիջոցների հանդեպ, իրապես իր բարբարոսությամբ ուղղակի աննախադեպ էր։ Եվ թող որևէ մեկը չասի, թե լրագրողները այսպես պատահաբար են դարձել բռնության զոհ։ Ես կարծում եմ, որ հստակ թիրախային ընտրված էին լրագրողների հանդեպ բռնությունը, որպեսզի տվյալ պահին օպերատիվ տեղեկատվություն մենք չկարողանայինք ստանալ։ Ցանկացած բռնություն իր մասնագիտական պարտականությունը կատարող լրագրողի հանդեպ ոչ միայն պիտի դատապարտվի, դատապարտելը դա ամենանվազագույնն է, որ մենք քաղաքական ուժերս պիտի պահանջենք եւ հենց առաջի օրը պահանջեցինք հունիսի 29-ին, այլև մեղավորները հստակ պիտի ենթարկվեն պատասխանատվության։ Գիտեք, մեր երկրում ինչ-որ տարօրինակ երևույթներ են տեղի ունենում։ Մարդկանց պաշտոնանք են անում եւ մենք չենք իմանում, թե մարդը ինչի համար է պաշտոնանք եղել։ Պաշտոնանք են անում եւ չեն ենթարկվում պատասխանատվության։ Եթե մարդը թերացել է երպարտականության մեջ, ապա պաշտոնանքությունը պիտի հետեւի հստակ պատասխանատվությունը։ Ազգային ժողովը ընտրել էր գլխավոր դատախազին։ Հիմա ես հարց եմ տալիս. Գոնե առնվազն ազգային ժողովի քաղաքական ուժերին, ովքեր քվյարկեր կամ չէին քվյարկեր կամ բոյկոտել էին այդուհանդերձ 103 ձայնով, եթե չեմ սխալվում, այդ դատախազը անցել էր։ Գոնե ազգային ժողովին պիտի տրվեր հաշվետվություն։ Մարդը ինչի անգամ ինչի համար է ուրեմն հրաժարական գրում, որպեսզի այս տարատեսակ վարկածները չշրջանառվեին։ Ես էլ եմ կրկնում, եթե մեր նորանկախ Հայաստանում այսօր որևէ ինստիտուտ կարելի է համարել կայացած, դա 4-րդ իշխանությունն է, դա լրատվամիջոցներն են։ Եվ ցանկացած ուրեմն բռնություն, ցանկացած քայլ լրատվամիջոցների հանդեպ պիտի խստորեն դատապարտվի, այդտեղ երկու կարծիք լինել չի կարող։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն նաև լրագրողական, հա, հանրության կողմից, ոչ միայն այս հանրահավաքով պայմանավորված, այլ նաև այլ քայլեր գործնական։ Պետք է այս պարագայում համագործակցել իրավապահների հետ, թե արդեն իրավապահների հետ հույսեր կապելն էլ իմաց չունի, որ այդ համագործակցությունը արդյունք տա երբևէ։ Տարբեր ժամանակներում փորձ եղել է, որ համագործակցեք իրավապահների հետ, բայց այդ համագործակցության անկեղծ ասած դրական արդյունքները ես չեմ տեսել։ Մի խնդիր մենք ունենք, պիտի լրագրողական համակարությունը, ես ասում եմ նաև որպես նախկին լրագրող, մի շատ կարևոր հատկություն ունի, որը շատ գնահատելի է, ունենալով ցավոք սրտի շատ դեպքերում նաև տարաձայնություններ, տարբեր քաղաքական այսպես կողմնորոշումներ, նման պահերին լրագրողական հանրույթը կարողանում է կոնսոլիդացվել ի տարբերությունի դեպ քաղաքական ուժերի, որոնք այսպիսի կոնսոլիդացիայի անգամ ունակ չեն։ Ես ասում եմ բոլոր քաղաքական ուժերին ասածս վերաբերվում, լրագրողները, լրագրողական հանրույթը կարողանում է կոնսոլիդացվել եւ իրավունքները պաշտպանել։ Մենք քաղաքական ուժերս այսօր նաեւ շատ բան ունենք սովորելու իրենց իրավունքների համար պայքարող լրատվամիջոցներից։ Ընդհանրապես մենք որպես քաղաքական ուժեր պետք է լինենք լրատվամիջոցների կողքին, կրկնում եմ, անկախ նրանից կիսում ենք, չենք կիսում տվյալ լրատվամիջոցի, այսպես ասենք, ուղղվածությունը, ցավոք սրտի մեզանում լրատվամիջոցները չնչին բացառություններով, մի քանի բացառություններով մնացածը հստակ քաղաքական ուղղվածություն ունեն, այդպես չպիտի լիներ, բայց ելի եմ կրկնում, անկախ դրանից կիսում ենք, չենք կիսում, անկախ նրանից տվյալ լրատվամիջոցը մեզ, մեր հանդեպ, մեր կուսակցության, մեր անձի հանդեպ եղել է բարեհաճ, չի եղել իմ հանդեպ, մյուսի հանդեպ, մենք պարտավոր ենք պաշտպանել Հայաստանում խոսքի ազատությունը։ Եթե մեր երկրում խոսքի ազատությունն էլ վտանգվեց, ուրեմն մեր երկիրը այլևս որևէ հեռանկար չի կարող։